1980 թվականի փետրվարի 18-ին տեղի է ունենում Աբովյանի կենսապատրաստուկների գործարանի բանվորների ցույցը։ Բնապահպանական խնդիրների մասին բարձրաձայնող մոտ 100 ցուցարար ոդկով գալիս է Երևան։ Սրան զուգահեռ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզում սկսվում է ստորագրահավաք մարզխորհրդի արտահերտ նստաշրջան գումարելու պահանջով։ Արտահերտ նիստը հակառակ բոլոր խոչընդոտներին տեղի է ունենում փետրվարի 20-ին և կայացնում է պատմական որոշում։ Խնդրում է Հայաստանի և Ադրբեջանի գերագույն խորհրդներին ընդառաջել ինքնավար մարզի աշխատավորության իղձերին և ընդգրկել Հայաստանի Խորհրդային Սոցիալիստական Հանրապետության կազմում։ Նույն օրը Երևանում ստեղծվում է Ղարաբաղ կոմիտեն, որը պետք է համակարգեր ԽՍՀՄ պատմության ընթացքում աննախադեպ շարժումը։ Ամենայն հավանականությամբ ՍՄԿ կենտրոնի ներկայացիչները եկել են հիմա, մենք կպահանջենք, որ դուրս գան։ Մեկ ուրախալի նորություն եմ ուզում ասեմ։ Ղարաբաղի կենտրոնի պլենումը շարունակվում է, ընկերներն իրենց ավարտվել է, ընկերներն իրենց որոշումը չեն փոխել։ Պաշտոնական Մոսկվայի արձագանքը չի ուշանում։ ԽՄԿԿ կենտրոնը հրապարակում է մի որոշում, որով դատապարտվում են Արցախի հայության պահանջները, որպես Հայաստանի և Ադրբեջանի ժողովուրդների շահերին հակասող։ Իսկ շարժման մասնակիցներն անվանվում են ծայրահեղականներ և ազգայնականներ։ ԽՄԿԿ կենտրոնի երկու քարտուղարները համաձայնեցին, որ 10-ի ինֆորմացիոն հաղորդագրության մեջ ես հեշտում եմ ոչ թե քաղբյուրային հաղորդագրության, այլ 10-ի ինֆորմացիոն հաղորդագրության մեջ եղել են խմբագրական բնույթի սխալներ, որոնք Մոսկվայի արձագանքը բողոքի ալիք է բարձրացնում Երևանում։ Հայտնի է դառնում, որ Արցախի պատվիրակներին պաշտոնական Երևանը չի ընդունել։ Հանրահավաքը սկսում է պահանջել Հայաստանի գերագույն խորհրդի արտահերտ նստաշրջան։ Ոգևորված Մոսկվայի դիրքորոշմամբ փետրվարի 22-ին երկաթյա ձողերով ու քարերով զինված հազարավոր ադրբեջանցիներ աղդամից շարժվում են դեպի Ստեփանակերտ։ Ասկերանի մոտակայքում ոստիկաններն ու հայ երիտասարդները կարողանում են կանգնեցնել կատաղած ամբոխին։ Հաջորդ օրը Երևանում հայտարարվում է հանրապետական գործադուլ։ Доказательством тому является нападение нескольких тысяч озверелых мусульман из района Агдама на посёлок Аскеран и село Ханабад. Несмотря на достигнутый отпор со стороны армянского населения, разъяренные банды учинили погром армянского поселка. Փետրվարի 26-ին ԽՍՀՄ առաջնորդ Միխայել Գորբաչովն ընդունում է Սիլվա Կապուտիկյանին և Զորի Բալայանին։ Երևան վերադառնալուց հետո Կապուտիկյանն ու Բալայանը կոչ են անում հանրահավաքի մասնակիցներին ցրվել։ Հաջորդ օրվանից Բաքվին Մերձակա Սումգայիթ քաղաքում սկսվում և 3 օր շարունակվում է հայերի ջարդը։ Հայկական ՍՍՀ Գիտությունների Ակադեմիայի Պատմության ինստիտուտի կոլեկտիվի ժողովը միաձայն հավանություն է տալիս ձեզ և գտնում, որ Ղարաբաղի աշխատավորության պահանջը միանգամայն օրինական է։ Երևանում ինքնակազմակերպման նոր փուլ է սկսվում։ Այն օրը, որ հայտարարեցինք, ամենագլխավոր հարցերից մեկը, ամենագլխավոր մեր շարժման տևականության համար, որ փող հավաքեք, արդեն իմիջանալ դրամ է գալիս։ Երկու օր է մեր ֆոնդը փող է ստանում։ Փորձելով հանգստացնել իրավիճակը, մարտի 24-ին ԽՄԿԿ կենտրոնն ու ԽՍՀՄ նախարարների խորհուրդն ընդունում են Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի սոցիալ-տնտեսական զարգացումը 1988-1995 թվականներին արագացնելու միջոցառումների մասին որոշումը, որով պետք է հսկայական գումար հատկացվեր Արցախին, սակայն Բուն Ստեփանակերտում որոշումը սառնությամբ է ընդունվում։ Մարզի բնակչությունը շարունակում է պահանջել իր ինքնորոշման իրավունքի իրագործումը։ Մարտի 25-ին Երևան են մտցվում զինվորական ստորաբաժանումներ, Միութենական պաշտոնական մամուլում տպագրվող քննադատական հոդվածները ցուցարարների նկատմամբ ուշ կիրառելու ֆոն են ստեղծում։ Մայիսի 28-ի հանրահավաքում առաջին անգամ խոսվում է Հայաստանի առաջին հանրապետության մասին։ Մենք հայ ազգը սովետական կազմի մեջ այսօր տոնում ենք
Մեր պետականության օրը դա մեզնից խլել անհնար է։ Մովսես Գորգիսյանը մայիսի 28-ին առաջին անգամ պարզում է եռագույնը։ Գևորգ Եմինտերյան, Սուրանկյուն։